մենք գտնվում ենք այս պահին ազատության հրապարակում, որտեղ արդեն 3 օր է չի դադարում մարդկային հոսքը։ Նրանք, ովքեր հնարավորություն չեն ունեցել կամ ինչ-ինչ պատճառներով չեն կարողացել մեկնել Գյումրի մասնակցելու հոգեհանգստի կամ այսօր տեղի ունենալիք թաղման արարողությանը, արդեն 3-րդ օրն է, երևանցիները գալիս են այստեղ իրենց հարգանքի տուրքը մատուցելու հունվարի 12-ի լույս առավոտյան Գյումրիում տեղի ունեցած այդ դաժան սպանության կապակցությամբ նրանք մոմավառություն են իրականացնում, այստեղ գրություններ կան, նաև փոքրիկ խաղալիքներ։ Իմ զրուցակիցն է այս պահին ազգային անվտանգության ծառայության նախկին պետ Դավիթ Շահնազարյանը, ում հետ կփորձենք զրուցել ընդհանրապես այս մի քանի օրերին տեղի ունեցած ստեղծված իրավիճակի մասին, ինչպիսին էր պետական կարևորագույն ապարատների արձագանքը։ Բարևձեզ, պարոն Շահնազարյան, ինչպես կգնահատեք այսօր տեղի ունեցած ստեղծված իրավիճակը, ձեր կարծիքով որքանով է ադեկվատ մեր իրավապահ մարմինների և մասնավորապես նախագահականի արձագանքը, ազգային անվտանգության արձագանքը? Գիտեք, նախասեմ, այն ինչ տեղի ունեցավ Գյումրիում, խորապես ցնցեց մեր ողջ հասարակությունը, ցնցեց Հայաստանը, և այդ ցնցմանը անմիջապես ավելացավ Ռուսաստանի իշխանությունների պաշտոնական պահվածքը, առաջինը, որ ռուսական լրատվամիջոցները ակնհայտորեն փորձում էին կոչել և որևէ ուշադրություն չդարձնել այդ դեպքին. Երկրորդ, որ Ռուսաստանը ուղղակի պարտավոր էր, այդ մասին ես մամուլով ասել եմ, պաշտոնապես ներողություն խնդրել Հայաստանի իշխանություններից, հայ ժողովրդից, որտեվ նրանց զինծառայողներ, դա արել ինչպես պարզվեց, նրանց զենքով է կատարվել այդ հրեշավոր ոչրագործությունը։ Հայաստանի իշխանություններից ես հիմա ունեմ միայն մեկ պահանջ. Հայաստանի իշխանությունները պետք է պատշաճ կարգով պաշտոնապես դիմեն ռուսական կողմին և մեջ բերելով Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև կնքված պայմանագիրը, 102-րդ ռազմակայանի մասին այդ պայմանագրի 4-րդ հոդվածը, պահանջեն, որպեսզի կասկածյալը հանձնվի Հայաստանի իրավապահ մարմիններին։ Առայժմ նման դիմում Հայաստանի կողմից պաշտոնապես չի եղել։ Կհանձնեն, թե ոչ, դա ուրիշ հարց է։ Այս պահին չափազանց կարևոր է այդ հարցը։ Ինքներդ եք տեսնում, որ արդեն Երևանից Ռուսաստանում այսպես կոչված ազգայնական քաղաքական միավորները, որոնք ըստ էության այսօր Պուտինի իշխանության հիմքն են, սկսեցին մի նոր, կարելի ասել, շարժում, որով հայտարարում են, որ եթե Ռուսաստանը հանձնի կասկածյալին Հայաստանի իրավապահ մարմիններին, դա կլինի դավաճանություն բառից բուն իմաստով։ Հայաստանում սկսվեցին որոշ գործընթացներ, որոնք շատ մտահոգիչ էին, հենց առաջին պահից, ինչ որ կողը կոչեր, մի քաղաքականացրեք, ուզում եմ ընդգծել, Հայաստանում ոչ մեկը չի քաղաքականացրել, քաղաքականացնել սկսել են հենց այդ ռուսական ազդեցության տակ գտնվող հասարակական և քաղաքական գործիչները, և առաջին հերթին Ռուսաստանի իշխանությունները, որոնք հրաժարվում են կատարել այն, ինչ օրենք է, իսկ պայմանագիրը դա օրենք է։ Եթե պարտականություններդ օրենքով դրված չես կատարում, ուրեմն դու արդեն ինքդ քաղաքականացնում ես։ Այնպես որ այս խնդրի քաղաքականացումը ամբողջապես այդ պատասխանատվությունը ես բարձրում եմ Ռուսաստանի իշխանությունների վրա։ Պարոն Շահնազարյան, նշեցիք, որ դուք պահանջում եք, որպեսզի հայկական կողմը պաշտոնապես պահանջի ռուս զինվորականի գործը հանձնել հայկական հայ իրավապահներին, այո, ով պետք է այդ գործառույթին ակնկալի, ով իրավասություն ունի, նախագահականը, ազգային դատախազությունը, գործառույթը, իսկ դատախազությունը, այո, դատախազությունը դա պետք է անի։ Եվ եթե կարելի առաջին հարցին, այ ձեր կարծիքով որքանով է ադեկվատ այս նախագահի արձագանքը ռուս զինվորականին ձերբակալուց հետո, կարծես թե ոչ մի հայտարարության հանդես չեք գա։ Դե ի՞նչ, ես կարծում եմ, որ պետք էր հանրությանը դիմեին Հայաստանի Հանրապետության ղեկավարները, իրենք ուղերձով անընդհատ ցույց տային, որ ավելի քան մտահոգված են այս ամենով, դրա պակասը կա, պետք է շատ ավելի սերտ աշխատեին, բայց ես շատ լավ հասկանում եմ նրանք գտնվում են Ռուսաստանի ահավոր ճնշման տակ,
շանտաժի տակ եւ կարծում եմ որ հիմա Հայաստանի իշխանությունների վրա Ռուսաստանը գործի է դնում ճնշման եւ շանտաժի այն նույն մեխանիզմները, որոնք գործի դրվեցին 2013 թվականի սեպտեմբերի 3-ի որոշմանը հասնելու համար։ Հաշվառվում է, այսինքն պետական բարձրաստիճան պաշտոնյաների, այդ թվում նաեւ նախագահի լռությունը պայմանավորված է զուտ ռուսական կողմի ճնշումներով, այո։ Ես վստահ եմ, որ այո, ես վստահ եմ, որ հիմա աննախադեպ ճնշումներ են գնում եւ մեր հասարակությունը այն ինչ որ անում է հիմա հատկապես Գյումրին դաղված է առաջին հերթին մեր քաղաքացիների անվտանգության հաստատմանը, չեմ ուզում ասել ավելացնել, որովհետև մենք անվտանգ չենք, եւ մեր պետականությանը։ Եթե դու իշխանությունները օգտվեն դրանից։ Պարոն Շանազարյան, եւ դուք որպես ազգային անվտանգության ծառայության նախկին պետ, այս իրավիճակում ազգային անվտանգությունը մեր որևէ անելիք ուներ այստեղ, եւ եթե այո, ինչ։ Ես կարծում եմ իրավապահ մարմինները, ամենայն դեպս օպերատիվ կազմը, ես կարծում եմ ինչ որ պետք է արել այս սահմաններում ինչ որ եղել է։ Ուրիշ բան, որ հարաբերությունների հետ Ռուսաստանը իրենց գործընկերների շատ երկչոտ են իրենց բանը։ Իսկ ազգային անվտանգության ծառայությունը չի թերացել այս օրերի ընթացքում։ Գիտեք, ամենայն դեպս այն ինչ որ արվել է, այն ամբողջ հայտնաբերելու ամբողջ այդ օպերացիան, որ կատարվում էր, իմ գնահատականով ճիշտ է կատարվել, ինչ որ կատարվել ճիշտ է կատարվել։ Ուրիշ բան, որ չպետք է թույլատրվեին, որպեսզի ռուս զինվորականները զինված ողմակի պես վազվզեին և փնտրեին, նրանց պետք է զերծ պահվեր դրանից, նրանք պետք է դա չանեին։ Ասում եմ, օպերատիվ ծառայությունները կարծում եմ, որ իրենց խնդիրը կատարել են։ Ուրիշ բան, որ դատախազությունը կարծում եմ, որ շատ երկչոտ է իրեն դրսևորում Ռուսաստանի իր գործընկերների հետ իր հարաբերություններում, շատ ավելի հաստատական պետք է հասկանան, որ իրենք պետություն են ներկայացնում, պետության շահեր են ներկայացնում, և պարտավոր են մեր իշխանությունները, մեր հասարակությանը պարտավոր են կատարված է այդ որոշագրության բոլոր մանրամասների մասին պատասխաններ տալ, են հարցադրումները, որ ես ասեցի, կարևորը դեռ թա պատճառը։ Նորից եմ ասում, եթե ասեմ, որ սա կասկածյալ է, ինչ-որ հոգեկան խնդիրներ ունի, ապա նրա գործողություններից չի երևում, որ դա հոգեկան խնդիրներ ունեցող մարդ է։ Մենակ է եղել, թե ոչ, եւ որն է դրդապատճառը, կրկնում եմ, այս հարցի պատասխանը պետք է տան մեր իրավապահները։ Նորից եմ կրկնում, դա է իմ պահանջը, որպեսզի դիմեմ։ Ռուսաստանից ես որևէ պահանջ չունեմ։ Շնորհակալություն։